Ստեղ սենց, հա? Դա դու քիչ եք, ես մի քիչ այդ սարերի կոմը իջնեմ, էլի։ Չնայած մարդ չի գալի, լավ, իջեք։ Ինչև, հես այս ձախ սարերի վրա են կեսը իջե։ Տեսա, տեսա, տեսա։ Ուվիդել, ուվիդել։ Բայց դա մարդ կա։ Մարդ կա։ Ես անգարը։ Մարդ է կավը, թե ճիշտ ես ասում։ Ապեր ես խաղնել է թոպուան, ես էլ է անցա խաղզ են։ Եք ես ամի հատ օգնեք, էլի։ Ուր է, հետ ինչ է, հետի պուջուր տուն է։ Հա հետև նա։ Վայ ես կում, արե սկալ է, ես ինչ են արե, վրեն կյանք չկա, բայց տղեք։ Ուր է, որ։ Հավի է, պաս Արի գորը Գորը գանցել է դաբի տանի աղպեր, բոլիքները հավքի Ակցի բենիս տիտնը գոր Աղպեր սկարնը բեսեմ Դոն ակցիր Հրսի շատ Սկարնը ինչ-որ բեսեմ տուցիլի տեն արետաղի կշտանեմ Հայտ իչ ծևի ակրակովա սկարլով ասկ Սկարլը դիշտ Արա ստեպ ուլի մյոտ կա, հակոպ, կարող է գացվեք, ալ ես կոնը եսը Չէ, չէ, արա է Սիք տիր արա Մի հատ կասկա, բրոնիք որոլի տորը Հեսը, արի, կասկ ենք այս ուրուգրխի մոտ, որ խպել ենք Կասկ Մենք բոլորով ենք խպել Ուրեմ պարտվելուց է, մենք բոլորով ենք պարտվել Միշտ էլ տենց է Թե տենց է, ուրեմ տենց է Պեչ է ունչ է Ուր անհետացավ էդ եզիտը Ուսանց է կեզի վեշնի եմ 24 տանցուս կարքեն զենք էր Են ոյն մինիներս, արա ծուխը, կյաշ, հեսա Հավի Կյաշ մի հատ է դուտու Սխի մեջ են? Հա Կարող է սարը ներք է միջատում Ապեն աչի վրա ուշի մարդիկ կայի Մեծ արխենք մինգիք Եսա կգան կխպեն մեզի Հինա մարդ հատ Ուրա Հա տե իչ էլ էի ներդ իրեք հոգի Հինա պարկել է խպեք Արա հինա մյուս ընգերը Կուն եմ ես զենքի տիրոշ մերը Գոր Մելքոնյան էտ ով էր Այն բաններ էլի էտ Ես աղպեր, հեսը, լայի Սուրը գլուխներն էին Ուրա տրակցրին էտ հարիքին Ար դրանք մեկ հետ կրիվ են անում ինչ-որ Աբա ուտում են կողից դրան, հենա Կպա, կպա, կպա Հենա, կպում են Ավտո եկավ, ապեր հետ քաշվեք, ավտո եկավ ստե Ենք ծար ունենք ստե, դու մտա� Հարի հետև է կանք այնան Հորը աղպեր խպում ապտեիք մեկը Հոտիք ծել են բեսամ Եվ ուրի միոտներ, որ ասում է իր վեկալ չվեկալակ Սկա երկուսա, պուլի պետ Արա ինչքան, ինչքան Արա հեսա, հեսա Հեսա, հեսա Հեսա, հեսա
Ահա շատ լավ է։ Էս է։ Նա դուր ինչքան հիմար զենք կա ուժեղ ծրել են ոնց որ, տեղի։